Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, նախ ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Նոյեմբերի 12-ին ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար Արման Սարգսյանը ոստիկանության Լոռու մարզային վարչության և ենթակաբաժինների անձնակազմին ներկայացրեց մարզային վարչության նորանշանակ պետ ոստիկանության գնդապետ Տիգրան Կարապետյանին։ Տիգրան Կարապետյանը ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունում զբաղեցրել է պատասխանատու տարբեր պաշտոններ, իսկ մինչ այս ոստիկանության Արմավիրի մարզային վարչության պետի օպերատիվ գծով տեղակալն էր։ Արման Սարգսյանը շնորհակալություն հայտնեց վարչության նախկին պետ Գևոր Հակոբյանին մարզում կատարած աշխատանքի համար և խոսեց Լոռու մարզում օպերատիվ իրավիճակի մասին։ Ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարը հանձնարարեց ակտիվացնել աշխատանքները կոռուպցիոն բնույթի հանցագործությունների բացահայտման ուղղությամբ։ Քննարկվեցին նաև տարբեր դեպքերով իրականացվող միջոցառումների մանրամասներ։ Նույն օրը ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար Արման Սարգսյանը ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումների անձնակազմին ներկայացրեց վարչության նորանշանակ պետ ոստիկանության գնդապետ Գևորգ Հակոբյանին։ Գևորգ Հակոբյանը ոստիկանության համակարգում է շուրջ 24 տարի, զբաղեցրել է տարբեր պաշտոններ Օպերլիազորից մինչև մարզային վարչության պետ։ Արման Սարգսյանը վերլուծելով Գեղարքունիքի մարզում օպերատիվ իրավիճակը խոսեց կոռուպցիոն հանցագործությունների բացահայտումների, ապօրինի ծառահատումների և ձկնորսության դեմ պայքարի մասին։ Դիմելով քաղաքացիներին ծառայություններ մատուցող ստորաբաժանումների պատասխանատուներին, Արման Սարգսյանը կոչ արեց քաղաքացիների շփումներում լինել հարգալից ու մատուցել բարձրորակ ծառայություն։ Հանդիպման ընթացքում քննարկման առարկա դարձան նաև Գեղարքունիքի մարզային վարչության ենթակա տարածքային ստորաբաժանումների աշխատանքն ու թերությունները, դրանք վերացնելու համար տրվեցին կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։ Նոյեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության շտաբի պետ ոստիկանության գնդապետ Արմեն Ղուկասյանն ընդունեց Երևանում գտնվող ԵԱՀԿ պատվիրակության և Հայաստանում Եվրոպական միության գրասենյակի ներկայացուցիչներին։ Հանդիպմանը ներկա էին նաև Հայաստանի Հանրապետության կառավարության և արդարադատության նախարարության ներկայացուցիչներ։ Ողջունելով հյուրերին, ոստիկանության շտաբի պետը կարևորեց ԵԱՀԿ-ի և Եվրոպական միության հետ ձևավորված փոխգործակցության բարձր մակարդակը, հույս հայտնելով, որ համագործակցությունն ավելի կամրապնդվի ու կզարգանա։ Արմեն Ղուկասյանը ներկայացրեց Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում ընթացող բարեփոխումները, որոնք ընդգրկում են տարբեր ոլորտներ, սկսած օրենսդրականից մինչև կառուցվածքային փոփոխությունները։ Հանգամանալի ծանրադարձավ առաջիկայում նախատեսվող շարժական բարեկային ծառայության կազմակերպման, օպերատիվ կառավարման կենտրոնի ներդրման ուղղությամբ արդեն իսկ կատարված և առաջիկայում նախատեսվող աշխատանքներին։ Պատվիրակության ներկայացուցիչները, կարևորելով ոստիկանությունում իրականացվող կառուցվածքային և իրավական բնույթի փոփոխությունները, պատրաստակամություն հայտնեցին շարունակել աջակցությունը բարեփոխումների գործընթացին Եվրոպական միության անդամ երկրների լավագույն փորձի կիրառմամբ։ Կողմերն ընդգծեցին, որ ժամանակակից մարտահրավերներին հակազդելու համատեքստում անչափ կարևոր է փորձի փոխանակումը։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր ևս։ Թողարկումը շարունակենք քրեական քրոնիկոնով, նախ ներկայացնենք տարատեսակ գողություններ, որոնք վերջին օրերին բացահայտել են ոստիկանության տարածքային ստորաբաժանումների աշխատակիցները։ Նոյեմբերի 6-ին ոստիկանության Եղեգնաձորի բաժնում հաղորդում էր ստացվել, որ գողացել էին Արենի և Ռինդ բնակավայրերի միջնամասում գտնվող ու Արենի համայնքին պատկանող խողովակները։ Հափշտակել էին տարբեր տրամաչափի մի քանի 100 մետր խողովակ։ Ըստ քննության, այս պայն հայտնի տվյալների համայնքին պատճառվել է 2 միլիոն դրամից ավելի վնաս։ Ոստիկանության Եղեգնաձորի բաժնի քրեական հետախույզները մի քանի օր տևած օպերատիվ միջոցառումների արդյունքում պարզեցին պետական հասարակական ունեցվածքի գողության մի շարք հանգամանքներ, որոնց հիման վրա կասկածանքով բաժին բերման ենթարկեցին Երևանի բնակիչ 58-ամյա մի տղամարդու, որը խոստովանական բացատրություն տվեց։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ կասկածյալը խողովակները խոշոր բեռնատար կամազով տեղափոխել է Գեղարքունիքի մարզ և գողոնի մի մասը մի քանի 100,000 դրամով վաճառել մի ընկերության տնօրենի, մյուս մասը դարձյալ մի քանի 100,000 դրամով վաճառել է ջրահեռացման աշխատանքներ կատարող մի տղամարդու։ Քննությունը շարունակվում է։ Հոկտեմբերի 10-ին ոստիկանության Նաիրիի բաժնում գողության վերաբերյալ հաղորդում էր ստացվել։ Անհայտ անձը կամ անձինք գողացել էին Եղվարդ քաղաքում գտնվող մի երիտասարդի վարելահողով անցնող մի քանի 100 մետրանոց խողովակաշարը։ Նախնական հաշվարկով տուժողին պատճառվել էր 2 միլիոն դրամից ավելի վնաս։ Ոստիկանության Նաիրիի բաժնի քրեական հետախույզները օրեր տևած օպերատիվ միջոցառումների արդյունքում պարզեցին գողությունը կատարած անձանց ինքնությունը։ Նրանց հետ տարված բացատրական աշխատանքի շնորհիվ ներկայացան ոստիկանության Նաիրիի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ գողոնը մի քանի 100,000 դրամով վաճառել են։ Խողովակները հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են, կատարվում է քննություն։
Նոյեմբերի 8-ին ժամը 23:50-ին Շիրակի մարզի Մեղրաշատ գյուղի մի բնակիչ ոստիկանության ամասիայի բաժնում հաղորդում էր տվել, որ հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 8-ը անհայտ անձը Արփիլիչ ազգային պարկի տարածքում կոտրել է որպես պայեստարան ծառայող իր վագոն տնակի դուռը և գողացել կենցաղային իրեր, մետաղական կոնստրուկցիաներ ու շինանյութ։ Հետաքննություն իրականացնող մարմինը գաղտնի ապշտակությունը բացահայտելու ուղղությամբ տարաբնույթ միջոցառումներ ձեռնարկեց։ Դեպքի վայրի զննությունից մինչև օպերատիվ հարցումներ և հետևողական աշխատանքի արդյունքում հաղորդումից 2 օր անց քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Զարիշատ գյուղի 30-ամյա մի բնակիչ։ Նոյեմբերի 10-ին կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության ամասիայի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն, հանգամանքները պարզվում են։ Գողոնը հայտնաբերվել է, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Նոյեմբերի 12-ին ոստիկանության Արմավիրի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքում տեղեկություններ ստացվեցին, որ Ջրաշեն գյուղի բնակիչներից մեկի գոմից 2 կով են գողացել։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում անասնագողությունը բացահայտվեց թար մեդքերով, Արագածոտնի մարզի Զովասար գյուղում ապրող ամուսինները հրավիրվեցին բաժին ու տվեցին խոստովանական բացատրություն։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվեցին նաև խոշոր եղջերավոր անասունները, որոնք հանձնվել են տիրոջը։ Դեպքի առթիվ նախապատրաստվում են նյութեր, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Վաղարշապատի բաժնի ծառայողներն իրացնելով ստացված օպերատիվ տվյալները նոյեմբերի 12-ին բաժին բերման ենթարկեցին Էջմիածին քաղաքի բնակիչ 31-ամյա մի տղամարդու։ Օպերատիվ տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով պարզվել է, որ բերման ենթարկվածը նախորդ տարվա ամռանը փորձել է գողանալ Էջմիածնում գործող դեղատներից մեկի օթորակիչը, սակայն իր կամքից անկախ հանգամանքներում հանցագործությունն ավարտին չի հասցրել։ Դեպքի հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։ Նոյեմբերի 8-ին ոստիկանության Կոտայքի բաժնի քրեական հետախույզները Գառնիի բաժանմունքի ծառայողների հետ համատեղ գողություն կատարելու կասկածանքով Երևանի Սիլիկյան փողոցից ոստիկանության Կոտայքի բաժին բերման ենթարկեցին 34-ամյա մի տղամարդու։ Կասկածվողը խոստովանական բացատրություն է տվել, որ նույն օրը ժամը 2:30-ի սահմաններում փորձել է գողանալ Աբովյանի երիտասարդական փողոցում կայանված ՎԱԶ 2106 մակնիշի մեքենայի գազի բալոնը, բայց ինչ-ինչ հանգամանքներից ելնելով գործնավարտին հասցնել չի կարողացել։ Նյութերի նախապատրաստման ընթացքում պարզվել է նաև, որ նշվածից զատ հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին Կոտայքի մարզի և մայրաքաղաքի տարբեր վարչական տարածքներից նա կատարել է մոտ 1 տասնյակ նմանատիպ գողություն և գողության փորձեր։ Փողոցներում բակերում կայանված մեքենաներից հափշտակելով ձայնարկիչներ, գազի բալոններ ու մարտկոցներ։ Հանգամանքները պարզվում են, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Սեպտեմբերի 23-ին ոստիկանության կենտրոնական բաժնում անձնական ունեցվածքի գողության դեպքեր արձանագրվել։ Մի տղամարդու մեքենայից գաղտնի հափշտակել էին դրամապանակ, որի մեջ եղել էին փաստաթղթեր ու փող։ Բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ միջոցառումների արդյունքում պարզեցին, որ գողությունը կատարել է Արագածոտնի մարզի բնակիչ 65-ամյա մի տղամարդ, որը նոյեմբերի 12-ին հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց բաժին։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվեց նաև գողացված դրամապանակը։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Նոյեմբերի 2-ի լուսադեմին ոստիկանության կենտրոնական բաժնում ահազանգեր ստացվել, որ Կողբացու փողոցի սրճարաններից մեկի դուռը կոտրել են ու փորձել գողություն անել։ Դեպքի առթիվ քրեական գործեր հարուցվել։ Կենտրոնականի քրեական հետախույզներ նորեր տևած օպերատիվ միջոցառումների շնորհիվ պարզեցին դեպքի մի շարք հանգամանքներ, որոնց հիման վրա էլ նոյեմբերի 11-ին կասկածանքով բաժին բերման ենթարկեցին Սարի թաղում ապրող 22-ամյա մի երիտասարդի։ Կասկածվողը խոստովանական բացատրություն տվեց։ Հետագա միջոցառումներով ոստիկանները նրա մասնակցությամբ նոր հանցադրվագներ բացահայտեցին։ Ըստ քննության այս պահին հայտնի տվյալների բերման ենթարկվածը նոյեմբերի 4-ին Հանրապետության փողոցի մի խանութից գողության փորձ է արել, իսկ Դավիթ Անհախտի փողոցի մի խանութից գողություն։ Դեպքերի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Նոյեմբեր ամսվա տարբեր օրերի ոստիկանության Էրեբունու և Քանաքեռ Զեյթունի բաժիններում մեքենաների կողային հայլիների գողության վերաբերյալ մի քանի ահազանգ էր հնչել։ Թիրախը տարբեր մակնիշի մեքենաներ էին։ Էրեբունու և Քանաքեռ Զեյթունի քրեական հետախույզները համատեղ օպերատիվ միջոցառումների արդյունքում պարզեցին, որ գողությունները կատարել են նույն անձը։ Շուտով հայտնի դարձավ նրա ինքնությունն ու գտնվելու վայրը։ Երևանի բնակիչ 36-ամյա տղամարդը նոյեմբերի 12-ին հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանություն։ Նա խոստովանական բացատրություն է տվել։ Գողացված ու վաճառված
հայելիները հայտնաբերելու և տուժողներին վերադարձնելու միջոցառումները շարունակվում են, կատարվում է քննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայրաքաղաքի Արաբկիր վարչական տարածքում ավազակային հարձակում էր եղել։ Հանցագործությունը բացահայտելու համար տեղի քրեական հետախույզները համագործակցեցին Երևան քաղաքի վարչության գործընկերների հետ և արդյունքը չուշացավ։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները ավազակություն կատարելու կասկածանքով բերման են ենթարկում Երևանի բնակիչ 33-ամյա տղամարդու։ Հոկտեմբերի 27-ի գիշերը ժամը 23:45-ի սահմաններում ոստիկանության Արաբկիրի բաժնում ահազանգ էր ստացվել, որ ազատության պողոտայի դեղատներից մեկն է մտել մի տղամարդ աշխատակցուհուն դանակով սպառնացել ու հափշտակել դրամարկղի գումարը։ Դեպքի արդիվ տարածքային նախաքննական մարմնում քրեական գործ հարուցվեց ավազակության հատկանիշներով։ Արաբկիրի քրեական հետախույզները համագործակցելով ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի գործընկերների հետ օրեր տևած հետևողական աշխատանքի արդյունքում պարզեցին ավազակություն կատարած անձի ինքնությունը։ Ոստիկանության ծառայողները կասկածյալին հայտնաբերեցին նոյեմբերի 9-ին ու բերման ենթարկեցին բաժին։ Նա ոստիկանությունից ներկայացվել է քնչական բաժին ու ձերբակալվել։ Միջոցառումները շարունակվում են հանցագործության գործիք դանակն ու գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այժմ ներկայացնենք կյանքի և առողջության դեմ ուղղված հանցագործությունների բացահայտումներ, նախ դանակահարության դեպքեր, որոնք բարեբախտաբար անդառնալի հետևանք չունեցան։ Նոյեմբերի 11-ին ժամը 16:45-ին Էրեբունի բժշկական կենտրոնից ոստիկանության Շենգավիթի բաժին հաղորդում ստացվեց, որ կրծքավանդակի աջ և ձախ կեսերի ու պարանոցի կտրած ծակած վերքերով Բագրատունյաց պողոտայից հիվանդանոց է տեղափոխվել Երևանի բնակիչ 56-ամյա մի տղամարդ։ Նա ի վիճակի չէր բացատրություն կամ հաղորդում տալու, չնայած այս հանգամանքին Շենգավիթի քրեական հետախույզներն ու անչափահասների գործերով ծառայողները թարմ հետքերով բացահայտեցին կատարվածի հանգամանքները։ Նախնական տվյալներով հիվանդանոց տեղափոխված տղամարդը և մի երիտասարդ փողոցում անհիմն վիճել էին, որի ընթացքում երիտասարդը դանակով մի քանի անգամ խփել էր տղամարդուն։ 17-ամյա կասկածվողի հետ տարված բացատրական աշխատանքի շնորհիվ նա դեպքից մի քանի ժամ անց ներկայացավ ոստիկանության Շենգավիթի բաժին, ներկայացրեց հանցագործության գործիք դանակն ու տվեց խոստովանական բացատրություն։ Նշանակվել են փորձաքննություններ, դեպքի արդիվ նյութեր են նախապատրաստվում։ Նոյեմբերի 10-ին Աբովյան բժշկական կենտրոնից ոստիկանության կոտայքի բաժինը հազանգեցին, որ կտրած ծակած վնասվածքով ու ներքին արնահոսությամբ հիվանդանոց է տեղափոխվել 35-ամյա մի տղամարդ։ Բուժհաստատություն մեկնած օպերատիվ խումբը պարզեց, թե ինչ հանգամանքներում է տղամարդը վնասվածքը ստացել։ Շուտով հայտնի դարձավ նաև կասկածյալի ինքնությունը։ Կոտայքի ոստիկանները նրան հայտնաբերելու միջոցառումներին զուգահեռ բացատրական աշխատանք իրականացրին։ Արդյունքում դեպքի հաջորդ օրը Աբովյանի բնակիչ 29-ամյա երիտասարդը կամավոր ներկայացավ բաժին։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվեց նաև հանցագործության գործիք դանակը։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, կատարվում է նախաքննություն։ Այլ էր վիճակը Տաշիրում, դեռևս հունիսին այստեղ կատարվածը նման էր նախորդներին, սակայն այս անգամ անդառնալի հետևանքով։ Հետևանքն արդեն վրա էր հասել, երբ ոստիկանության Տաշիրի բաժնում ստացվեց ահազանգ։ Ամիսներ տևած հմուտ և հետևողական աշխատանքի շնորհիվ միայն հաջողվեց վերականգնել նախորդող դեպքերի շղթան։ Հունիսի 4-ին հորյուղբորորդու Տաշիր քաղաքում գտնվող տանը մահացել էր 40-ամյա մի տղամարդ, որն ապրում էր Լոռու մարզի Լեռնահովիտ գյուղում։ Դատաբուժական փորձաքննությամբ պարզ դարձավ, որ մահը վրա էր հասել ներքին արնահոսության հետևանքով, իսկ ներքին արնահոսությունը հարվածներ ստանալու։ Ոստիկանության Տաշիրի բաժնի ծառայողները ձեռնարկելով օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումներ փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ 40-ամյա տղամարդը մահանալու նախորդ օրը հորեղբորորդու հետ Տաշիր քաղաքում խնջույքի էր մասնակցել։ Միջոցառումից հետո նրա և Ստեփանավանի բնակիչ 36-ամյա մի տղամարդու միջև միջադեպ էր տեղի ունեցել։ Նախաքննության այս պահին հայտնի տվյալներով հենց այդ միջադեպի ընթացքում էլ 36-ամյա տղամարդը ձեռքերով և ոտքերով մի քանի անգամ խփել էր 40-ամյա տղամարդուն, ինչից հետո վերջինս հորեղբոր որդու հետ գնացել էր նրա տուն ու հաջորդ օրը մահացել։ Բացատրական աշխատանքի արդյունքում նոյեմբերի 7-ին կասկածյալը ներկայացավ Ստեփանավանի քնչական բաժին ու ձերբակալվեց, ապա նրան մեղադրանք առաջադրվեց խափանման միջոցառումից։
միջոցը կալանք։ Հարուցված քրեական գործի շրջանակներում դեպքի վերաբերյալ նոր հանգամանքներ բարձրելու նպատակով օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանությունը շարունակում է հետևողական պայքարը թմրամոլության և հատկապես ապօրինի թմրաշրջանառության դեմ։ Ներկայացվող դրվագները գրանցվել են վերջին օրերին։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները հատուկ քնչական ծառայությունում քննվող քրեական գործի շրջանակներում խուզարկություն կատարեցին Վանաձոր քաղաքի 37-ամյա մի բնակչի տանը։ Խուզարկության ընթացքում տնից հայտնաբերվեց մոտ 4 կիլոգրամ մարիխուանա թմրամիջոց և կանեփի 10 բույս։ Ըստ անտիրոջ հայտնաբերված մարիխուանան ինքն է ցանել և մշակել իր օգտագործման համար։ Նշանակվել է փորձաքննություն, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության Ստեփանավանի բաժնի քրեական հետախույզներն իրացնելով ստացված օպերատիվ տվյալները ապօրինի թմրաշրջանառության դեպք են բացահայտել։ Նրանք Յաղդան գյուղի կենտրոնական փողոցում հայտնաբերելու կասկածանքով Ոստիկանության Ստեփանավանի բաժին բերման են ենթարկել Լոռու մարզում ապրող մի քանի երիտասարդի։ Նրանցից մեկի խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված թղթով փաթեթավորված։ Բերման ենթարկվածի հայտնածով դա թմրամիջոց էր։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Ստեփանավանի ոստիկանները փաստական տվյալներ ձերկ բերեցին, որ երիտասարդին թմրամիջոցը իրացրել է Յաղդան գյուղում ապրող 48-ամյա մի տղամարդ, նաևս հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց բաժին։ Նշանակվել է փորձաքննություն, դեպքի հանգամանքները պարզվում են։ Օրերս ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում տեղեկություններ էին ստացվել, որ Երևանի 44-ամյա մի բնակիչ ապօրինի թմրամիջոցները ձեռք բերում և զբաղվում դրանց իրացմամբ։ Նոյեմբերի 8-ին ժամը 17-ի սահմաններում վարչության քրեական հետախույզները ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողների հետ Բաղրամյան պողոտայի և Պրոշյան փողոցի խաչմերուկից ապօրինի թմրամիջոց ձեռք բերելու, պահելու և օգտագործելու կասկածանքով հիշյալ անձին Բերման ենթարկեցին ոստիկանության Արաբկիրի բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է 4 փաթեթ մարիխուանա թմրանյութի նմանվող զանգված և յուրահատուկ հոտով մոխրացած հետքերով կաթուցիչ։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, կասկածվողը ձերբակալվել է, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։